Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Տուրիզմի ոլորտը վտանգված է, ընկերությունները կանգնած են սննդակացման եզրին, Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահը Իրավունք TV-ում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը երկու անգամ է թիվ նկարել 95-96 թվականներին, համոզված է իմ քայլական պատգամավորը։ Ֆուտբոլային աշխարհի մարդիկ վրդովված են, ոնց կարելի է գողանալ սերունդների թողած հիշողությունը։ Գործով զբաղվի գյուղատնտես Պարապ Բալա, Գուրգեն Եղազարյանը Փաշինյանին։ Արցախյան ազատամարտին շատերն իրենց ուսապարկում ունեին ռաջպարների կանչը, այսօր լրանում է Խաչիկ Դաշնեցի 110 տասնյակը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ակնհայտ է, որ կորոնավիրուսի հետևանքներն առաջին հերթին և առավելապես կրել են ռեստորանային և զբոսաշրջային ոլորտները, որոնք ըստ էության ամբողջությամբ կանգ են առել։ Ոլորտի տնտեսվարողները 100%-ով զրկված են եկամուտներից, բայց դրան զուգահեռ ունեն հարկային և վարկային պարտավորություններ, ունեն նաև իրենց բիզնեսն ու աշխատատեղերը պահպանելու հրամայական։ Ուրեմն ինչպես է լուծվելու այս խնդիրը, ինչ է անում կառավարությունը այս ուղղությամբ։ Այս և այլ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահ Կարեն Ապրեսյանի հետ, զրույցից մի հատված դիտեք տեսանյութում։ Իսկ հարցազրույցն ամբողջությամբ դիտեք Իրավունք TV-ի եթերում։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքները առավելապես և ուղղակիորեն կրել է զբոսաշրջության ոլորտը ամբողջությամբ։ Կանգ է առել զբոսաշրջությունն ամբողջ աշխարհում և ոլորտի տնտեսավարողները զրկվել են բոլոր տեսակի եկամուտներից, 100%-ով եկամուտներից զրկված են։ Եվ այո, դուք շատ ճիշտ նշեցիք, ունեն պարտավորություններ և հարկային, և վարկային, որը այսօր ամենա կարելի ասել գլխավոր նաև խնդիրներից է։ Եվ իհարկե ոչ պակաս կարևոր խնդիր և հրամայական մեր զբոսաշրջության ոլորտի համար պահպանելու իրենց գործնեությունը, պահպանելու աշխատատեղերը և նաև, ինչպես ասում ենք և իրավացիորեն նշվում, հայտարարվում է նաև կառավարության կողմից և հանրության կողմից, որ սա կարող է նաև լինել հնարավորություն և մենք պետք է կարողանանք այդ հնարավորությունից օգտվենք։ Դրա համար նույնպես միջոցներ են պետք, ինչը ոլորտի տնտեսավարողները չունեն, այսօր զրկված են միջոցներից։ Եվ առաջին բանը, որ պետք է արվի որպես աջակցություն զբոսաշրջության ոլորտին, նրանց միջոցով, ֆինանսով ապահովելն է այսօր, որտեղ ակնհայտորեն հենց դրա պակասը առաջին հերթին զբոսաշրջության ոլորտն անի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը երկու անգամ է թիվ նկարել 1995-ին և 1996 թվականներին, մնացածը հանձնաժողովներն են նկարել։ Իրավունքի հարցին, թե ինչու է մինչ օրս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը շարունակում պաշտոնավորել այն դեպքում, երբ նրա նկարչությունների մասին բազմիցս բարձրաձայնել է նախկին ընդդիմադիր պատգամավոր, այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասաց իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանը։ Այսինքն Մկուչյանը լրիվ արդարմարդ է, լրագրողի հաջորդ հարցին այսպես է պատասխանել պատգամավորը. Բայց ոնց կարող եմ նման դատողություններ անել, ես նկարելու մասին եմ խոսում։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք են թվեր նկարել, բայց իհարկե, բայց այդ թեմայով վերջ։ Բա գլխավոր դատախազի մասին ինչ կասեք, Նիկոլ Փաշինյանն էր, չէ՞, որ ասեց՝ «քո անշպարոն դատախազ, դե հանելու մեխանիզմները չկան, եթե լինեին դատախազին էլ հանելու խնդիր կարող է լինել»։ Պատգամավորի հետ զրույցի չափազանց ուշագրավ հատվածները կարդացեք վաղվա Իրավունք հերթի տպագիր համարում։ Ամբողջ ֆուտբոլային աշխարհի մարդիկ են վրդոված լեգենդար Արարատ 73-ի մարզիչների արձանները գողանալու կապակցությամբ, ոնց կարելի է նման բան անել, ոնց կարելի է գողանալ սերունդների թողած հիշողությունը։ Չգիտեմ, թե ինչ գնահատական տամ ցանկացած ֆուտբոլիստի համար, սա մեծ վրդովմունքի պատճառ պետք է հանդիսանա ոչ միայն լեգենդար Արարատ 73-ի թիմի ֆուտբոլիստների համար։ Իրավունքի հետ զրույցում, անդրադառնալով Երևանում անհայտ անձանց կողմից Արարատ 73-ի մարզիչների արձանները գողանալու դեպքին, ասաց Արարատ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը։ Ֆուտբոլի ներկայիս վիճակի, ոլորտի զարգացմանը միտված քայլերի և այլ ուշագրավ հարցերի շուրջ Արարատ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի հետ մեր զրույցը կարդացեք Իրավունքի վաղվա տպագիր համարում։
Այսօր տեղ ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ իրավունք կետքոմը քաղաքական վելուցաբան Գուրգեն Եղազարյանին հարց ուղեց, թե արդյոք ստեղծված համաճարակի հետևանքով առաջացած ճգնաժամը, դիմակներ կրելու պարտադրանքը նոր սոցիալական բունտերի տեղիք կտա։ Գուրգեն Եղազարյանն ի պատասխան մեր հարցին նշեց, որ թշնամիներով շրջապատված երկիրն ամեն ինչ պետք է անի, որ սոցիալական բույն տեղի չունենա։ Եղազարյանի պնդմամբ Հայաստանում չկան մարդիկ, ովքեր պատասխանատվություն կունենան այդ ամենը կանխելու համար։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Սոցիալական բուրգ լինի, որտեղ մենք երկու կողմից ճշտամունների ուղիղ շրջապատման մեջ են գտնվում արևմուտքից և արևելքից, մենք պետք է ամեն ինչ անենք, որ սոցիալական բուրգը չլինի, բայց տեսեք ինչ է կատարվում, այսօր արդեն իմ ձեզ կարող եմ պարզ ասել, այսօր ասում եմ, որ չկան այդ մարդիկ, ովքեր պետք է ուղիղ պատասխանատվություն կրեն, թե իրականում ինչ է կատարվում։ Մենք ինչ ենք անելու։ Մենք ուսանալու ենք բնակարաններում, մենք պետք է այդտեղ մնանք մեր բնակարաններում առանց լրջագույն օգնության, ամեն ինչ դեպի դարանալ։ Այսինքն, եթե հյուրանոցները փակում են հերթով, հիվանդանոցները սկսում են արդեն չգործել, բայց գիտենք, որ ռեկորդային թիվը գրանցվել չէ, 451 մարդը գրանցվել արդեն հիվանդ։ Այդ թվերն ձեզ ճշմարիտ են, տեսակետ կա, որ… Ես հակված եմ մի բանի, որ ինչպես թե այնպես, կորոնավիրուս կոչված դա տակտիկական զենք է և վաղ թե ուշ դա աշխատելու է։ Այսօր լրանում է անվանի բանաստեղծ արձակագիր և թարգմանիչ Խաչիկ Դաշտենցի Ծննդյան 110-ամյակը։ Այդ առիթով ամիսներ առաջ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի տնօրեն, գրող, գրականագետ Կարո Վարդանյանը վերահրատարակել է Դաշտենցի կյանքին և ստեղծագործության նվիրված «Կորուսյալ երկրի բանասացը» մենագրությունը։ Այն առաջին անգամ լույս է տեսել 20 տարի առաջ Սասուն աշխարհի բանասացը վերնագրով, որը մինչ օրս Խաչիկ Դաշտենցի նվիրված միակ ամփոփ ուսումնասիրությունն է։ Իրավունքի հետ զրույցում Կարո Վարդանյանը ափսոսանք հայտնել, որ այս ընթացքում Դաշտենցին նվիրված այլ ուսումնասիրություններ չեն եղել, իսկ Դաշտենցի Խոթեդանի կամ Ռանչպարնեի կանչի այս և այն կերպարներում շատերն են իրենց նախնում փնտրում։ Իսկ թե ինչու վերջին տարիներին դպրոցական և բուհական ծրագրերում Դաշտենցը գրեթե ներկայացված չէ, Կարո Վարդանյանը շեշտեց, գրականության ծրագրերը միշտ էլ բանավեճերի առարկա են, դրանք կազմում են որևէ գրականագետ կամ գրականագետների խումբ, որոնցից յուրաքանչյուրն ունի նախասիրությունները, և եթե այս կամ այն հեղինակի մատուցման ժամանակ քանակն ավելացվում է, դա արվում է այլ հեղինակների հաշվի։ Խնդիրն առավել բարդ է խորհրդային շրջանի պարագայում, երբ մեր գրականությունն աննախադեպ ծաղկում ապրեց և Դաշտենցի կողքին ունեցանք տասնյակ և տասնյակ արժանավոր անուններ, որոնցից գործող ծրագրերում ընդամենը մի քանիսն են շահեկան վիճակում։ Ինչևէ, Խաչիկ Դաշտենցի գրական ժառանգության պատշաճ մատուցումը բոլոր առումներով բարերար ազդեցություն կունենա, թե աշակերտների, թե ուսանողների վրա։ Մենք չենք մոռացել, չէ՞, որ Արցախյան ազատամարտի տարիների մեր հաջորդիներից շատերն իրենց ուսապարկերում առաջնային անհրաժեշտության իրերի հետ կրում էին նաև ռանչպարների կանչը, առավել մանրամասն կարդացեք վաղվա իրավունք թերթի տպագիր համարում։